What is this? Եկեք խոսենք database transaction-ների մասին։ Ուրեմն պատկերացրեք, մենք գնում ենք համակարգ բանկի համար եւ ունենք մի table, որտեղ որ կա ինֆորմացիա մարդկանց մասին, իրենց համապատասխան հաշվի համարը եւ գումարը, ինչքան որ կա այդ հաշվի մեջ։ Այս օրինակում ուրեմն Հովհաննես Թումանյանը ունի 5000 ջամ, Փարուս Սևակը 20000 ջամ եւ Չարենցը 35000 ջամ։ Եվ եկեք նենց անենք, որ հնարավորություն տանք, որ մարդիկ իրարից կարողանան ոնցով փող ուղարկեն իրար, հա? Ու եկեք ենթադրենք, որ օրինակ Երիչե Չարենցը ուզում է 5000 ջամ փոխանցել Հովհաննես Թումանյանին։ Դա ի՞նչ է նշանակում փոխանցել։ Փոխանցելը նշանակում է, որ մենք գումարը ստերից պետք է հանենք եւ ստեղ ավելացնենք։ Իսկ ինչպես է դարվում։ Դա դարվում է հետեւյալ ձևով։ Նախ եւ առաջ մենք կանենք մի հատ query, մի հատ SQL query ես պարագայում, քանի որ ասենք թե այս օրինակում օգտագործում ենք relational database, update query, այսինքն մենք update ենք անում, այսինքն փոխում ենք S table-ը, bank accounts table-ը, որտեղ է այն տողը, որտեղ որ account number-ը 3 էր, այսինքն IS տողը մենք կփոխենք, իսկ ինչ կանենք, ինչ փոփոխություն կանենք, set կանենք, այսինքն գրենք balance սյունի մեջ, այսինքն IS արժեքը, balance-ի եղած արժեքը -5000, այսինքն 35000 -5000, այսինքն մենք վերագրում ենք այս այստեղ, այս որպես արժեք 30000, որը պարզ է։ Հետո այդանից հետո մենք ուրեմն մի հատ եւս ուրիշ update ենք անում, ելի այս նույն table-ի մեջ, այս անգամ այն տողը, որը որ ունի account number 1, այդտեղավ IS տողը, չէ՞, այսինքն Հովհաննես Թումանյանի տողը։ Եվ այդտեղ ինչ ենք անում, փոխում ենք balance-ի արժեքը դեպի balance plus 5000, այսինքն եղած 5000-ին մենք գումարում ենք եւս 5000, ստանում ենք 10000 եւ դա վերագրում ենք որպես արժեք։ Եվ ամենավերջում նենց է ստացվում, որ ուրեմն Երիշա Չարենցը ուղարկեց 5000 ջամ Հովհաննես Թումանյանին, որը շատ լավ է, բայց ինչ կլիներ, եթե օրինակ S query-ն աշխատեր, շատ լավ, ու մենք անեինք 5000 ջամ, վերագրեինք ուրեմն 30000, այդ ամենը լավ լիներ, բայց S query-ն անելուց ինչ որ խնդիր առաջանար։ Որևէ խնդիր, հազարումի խնդիր կարող է լինի, չէ՞, ինչ որ ցանցի հետ լինի, ինչ որ մեր query-ն սխալ գնա, ինչ որ բազան ծխվի այդ պայն, հազարումի տարբերակներ կան, թե ինչի կարող է S query-ն այսինչ պատճառով չաշխատի, չէ՞, ունենա խնդիր։ Այդ ժամանակ մենք կունենանք problem, որովհետև 5000-ը արդեն ոնց որ challenge-ից հանել ենք եւ չենք փոխանցել Հովհաննես Թումանյանին, եւ դա problem է։ Բա ի՞նչ անենք։ Այստեղ մենք ունենք ուրեմն transaction-ների գաղափար։ Ուրեմն ամբողջ միտքը database transaction-ի նաե, որ մենք կարողանանք մի քանի գործողություն, օրինակ S պարագայում, S օրինակում մենք ունենք երկու գործողություն, չէ՞, երկու հատ update query, որպեսզի նրանց փաթեթավորենք եւ ներկայացնենք որպես մի գործողություն, okay, որ այսինքն database-ը նրանց վերցնի եւ աշխատացնի որպես մի բան։ Եվ այդ մի բանը կամ պետք է աշխատի ամբողջովին կամ չաշխատի։ Այդ դա database transaction-ն է։ Հիմա database transaction-ները, օրինակ, եթե մենք օգտագործում ենք MySQL, օրինակ Node-ից, եթե օգտագործում ենք MySQL 2 module-ը, մենք կարող ենք transaction անել հետևյալ ձևով։ Ուշադրություն դարձնենք հենց այս հատվածին, հա։ Ուրեմն մենք the connection pool-ից եթե ստանում ենք մի հատ connection, ասում ենք con.begin transaction, այսինքն transaction-ը սկսում ենք, դրանից հետո անում ենք ինչ որ գործողություններ, այս օրինակում այդ երկու query-ներն են, հա, որոնք որ փոխում են ուրեմն Չարենցի եւ Թումանյանի ուրեմն հաշիվները, եւ հետո ասում ենք con.commit, որպեսզի ասենք всё, այս քանը, այսինքն ստեղից միջև ստեղ այս ներքին ինֆորմացիան, ներքին բոլոր գործողությունները թող փաթեթավորվեն մի հատ transaction-ի մեջ։ Եվ commit անելուց նա ոնց որ հանձնում ենք ոնց որ database-ին, ինքը այդ ամենը անում է, եթե ստացվում է ամեն ինչ շատ լավ, մենք connection-ը release ենք անում, եթե չի լինում, այդ պարագայում մենք անում ենք connection rollback, այսինքն ոնց որ հետ ենք բերում նախկին իրավիճակին, այսինքն մենք երբեք չենք հասնում նենց վիճակի, որ օրինակ գումարը մի տեղից հանել ենք, բայց մի տեղ չենք ավելացրել, կամ ամբողջովին աշխատում է, կամ rollback, այսինքն հետ ենք գցում նախկին իրավիճակին։ Որպեսի database transaction-ները ունենան այդ խստությունը, որը մեզ պարտադիր է, երբ որ օրինակ մենք գրում ենք նո բանկային, հա, ինչ որ ծրագիր, transaction-ը պետք է ունենան հետևյալ հատկությունները։ Նրանք պետք է լինեն atomic,
Atomic, այսինքն անբաժանելի։ Այսինքն transaction-ը, չնայած իր մեջ ունի տարբեր գործողություններ, ինքը պետք է լինի ինչպես որ մի գործողություն, այսինքն կամ ամբողջովին նա աշխատում է կամ ընդհանրապես չի աշխատում։ Նա պետք է լինի consistent, այսինքն բոլոր database-ի օրենքները մենք պետք է հարգենք, այսինքն transaction-ը երբ որ սկսում է, ինչ որ իրավիճակի մեջ է եւ database-ը ինչ որ օրենքներ է պահպանում։ Երբ որ ավարտում է մեր transaction-ը, նույն օրենքները պետք է պահպանվեն։ Որևէ օրենք database-ի, մանավանդ եթե ինքը relational database է, մենք չպետք է խախտենք։ Նա պետք է ունենա isolation։ Ինչ նկատի ունենք isolation։ Պատկերացրեք, որ մեր database-ին եկան, չգիտեմ, 25 տարբեր transaction-ներ, okay։ Հիմա պատկերացրեք, որ այն հերթականությամբ, որ նրանք եկան, այդ հերթականությամբ հատ այդ transaction-ները աշխատեն։ Չէ՞, պատկերացրեցիք, ինչ իրավիճակի կլինի database-ը։ Հիմա իրականում database-ները ինչ են աշխատում, որ transaction-ները իրանք փորձում են մեր նույն ժամանակ աշխատացնեն։ Բայց isolation նշանակում է, որ արդյունքը իրանց, նույնիսկ եթե ինչ-որ fixed լուծումներ անեն, պետք է նույն արդյունքը լինի, ինչպես որ database-ը կստանա, եթե այդ transaction-ները աշխատեին մի-մի հատ։ Okay? Այսինքն, այն իրավիճակը, վերջին իրավիճակը database-ի, որին մենք գալիս ենք, որին մենք կգայինք, եթե transaction-ները մի-մի հատ աշխատացնեինք, պետք է լինի նույնը, ինչպես որ եթե database-ը փորձում է ինչ-որ fixed լուծումներ անի։ Okay, եթե ինչ-որ fixed լուծումներ անում ու գալիս է ինչ-որ վիճակի, որը տարբերվում է այն վիճակից, որին ինքը կգար, եթե հատ աներ, ուրեմն ինչ-որ բան սխալ է, ուրեմն isolation-ը ջարդվում է։ Նենց որ մեզ պետք է isolation, մեզ նաև պետք է durability։ Ինչ նկատի ունենք durability, այսինքն երբ որ մեր transaction-ը ավարտվում է, անպայման այդ ինֆորմացիան պետք է պահվի database-ի մեջ։ Այսինքն եթե transaction-ը ավարտվում ու ասում է ամեն ինչ լավ է ու այդ պահին ասենք հոսանքները գնում են կամ database-ը, չգիտեմ, ինչ-որ խնդիր ա ունենում, հա, crash-ը արվում կամ ինչ-որ բան ծխվում է, կապ չունի, մեր data-ն չպետք է կորի։ Այն պահից, որ ինքը վերադառնում է, ասում է transaction-ը ավարտվել է, վերջ, մենք 100% կարող ենք հստակ իմանալ, որ մեր data-ն արդեն մեջն է եւ չի կորի։ Այս հատկությունները transaction-ի հաճախ կոչվում են acid, այսինքն atomic, consistent, isolated, durable, հա։ Կան մի շարք database-ներ, որոնք որ acid compliant են։ Acid compliant, այսինքն նրանք ապահովում են transaction-ներ, որոնք որ ունեն բոլոր այս հատկությունները։ Բայց նաև կան database-ներ, որոնք որ acid compliant չեն։ Եվ պետք է շատ լավ հասկանաք տարբերությունը, հասկանաք ձեր պրոյեկտի համար acid-ը կարևոր է, թե չէ, եւ ըստ դրան որոշեք, որ database-ն է օպտիմալ։ Պատկերացրեք հիմա, որ դուք ստեղծել եք մի հատ շատ լավ համակարգ, եւ պահում եք ձեր database-ը ինչ-որ համակարգի մեջ։ Բայց ձեր համակարգը դառնում է բավականին հայտնի, եւ կլիենտների քանակը, այսինքն խնդրանքների քանակը, որոնք որ գալիս են ձեր database-ին, շատանում են։ Միգուցե data-ն, ինֆորմացիան, որը ձեր database-ի մեջ է, նույնպես ֆանտաստիկ մեծ է դառնում։ Օրինակ պատկերացրեք, չգիտեմ, Facebook-ի քանակը, հա, ինչ քանակի ինֆորմացիա Facebook-ը ունի։ Այդ ժամանակ խնդիր է առաջանում, իսկ ինչպես լուծել այս խնդիրը։ Դե մի վարիանտը նաև, որ այդ համակարգը, որի մեջ մենք պահում ենք մեր database-ը, կարող ենք ուղղակի ավելի հզորացնենք։ Այսինքն կարող ենք ավելացնենք հիշողություն, միգուցե processor-ները ավելի լավացնենք կամ շատացնենք, ինչ որ տես մի բան, գնանք առնենք ավելի լավ համակարգ եւ այլն եւ այլն։ Այդ մոտեցումը, այդ լուծումը կոչվում է vertical scaling։ Երբեմն նրանք կոչվում են scale up։ Այսինքն մի համակարգը մենք ոնց որ ուղղակի ավելի մեծացնում ենք, ուժեղացնում ենք, հզորացնում ենք։ Բայց դա ունի որոշ սահմաններ եւ որոշ խնդիրներ, որից ամենաակնհայտը նա է, որ ինքը ունի այսպես ասած single point of failure։ Single point of failure, այսինքն մի կետ, որը որ կարող է մեր համակարգը ծխվի։ Այսինքն, եթե մենք պահում ենք ամբողջ database-ը մի համակարգի վրա, ինչ կլինի, եթե այդ համակարգը ունենա ինչ-որ խնդիր։ Դա նշանակում է, որ մեր ամբողջ համակարգը այլևս չի աշխատի, չէ՞։ Okay, ես ինչպես կարող ենք լուծենք այդ խնդիրը։ Դե կարող ենք օգտագործենք երկրորդ լուծումը, որը կոչվում է horizontal scaling, երբեմն scale out։ Մոտեցումը հետևյալն է, որ եթե մի համակարգը էլ չի դիմանում բեռին, մենք առնում ենք էլի համակարգ կամ մի քանի համակարգ, իրանց կպցնում են ցանցի միջոցով, որպեսզի իրանց խոսան իրար հետ,
Եվ բաշխում ենք օրինակ մեր ինֆորմացիան իրանց վրա, այսինքն եթե հիշողությունը չի հերիքում մեր database-ի, մենք կարող ենք այդ մեր database-ը բաժանենք մասնիկների։ Դա կոչվում է sharding։ Sharding, այսինքն մենք ջարդում ենք ոնց որ data-ն մասնիկների, shard-երի, եւ այդ shard-երը բաշխում ենք մի քանի համակարգիչների վրա։ Իսկ ինչպես է լուծվում այն խնդիրը, որ կլիենտների քանակը շատանում է, ոչ թե data-ի քանակը, այլ հենց կլիենտների, խնդրանքների քանակը։ Դե այդ ժամանակ մենք կարող ենք այդ data-ն, այդ shard-երը, այդ մասնիկները, որ մենք բաշխել ենք մի քանի համակարգիչի վրա, կարող ենք կոպիաներ պահենք մի քանի համակարգիչի վրա։ Okay? Այդ կոպիաները հաճախ կոչվում են replica, հա, replica-ներ կարող ենք պահենք։ Այսինքն ինչ է ստացվում, որ մեր data-ն բաժանում ենք, shard ենք անում, բաշխում ենք մի քանի համակարգիչի վրա, եւ այդ shard-երի, այդ մասնիկների data-ն նաեւ պահում ենք կոպիաներ մի քանի համակարգիչների վրա։ Հետևաբար մենք կարող ենք մի քանի համակարգիչից նույն ինֆորմացիան մատուցենք։ Եվ ինչ է ստացվում, որ եթե որևէ մի համակարգիչը անջատվի, ծխվի, ինչ որ խնդիր առաջանա, ամբողջ ինֆորմացիան, որ իր մեջ կա, այդ ինֆորմացիայի replica-ներ կամ կոպիաներ նաև կան ուրիշների մեջ, նենց որ մեր համակարգը կարող է անընդհատ շարունակել աշխատել։ Դրա համար, երբ որ Facebook-ը, պատկերացրեք, ինչքան ինֆորմացիա ունի ինքը, երբ որ ինչ-որ մի քանի հատ համակարգ անջատվում, ծխվում, անջարդվում, Facebook-ը չի հանգում, ինքը շարունակում է աշխատել, որովհետև այդ ինֆորմացիայի կոպիաները կան նաև ուրիշ համակարգների մեջ։ Կարևոր է նշել, որ ոչ բոլոր database համակարգները գիտեն ինչպես ապահովել sharding եւ replication։ Երբեմն կան database-ներ, որոնք ոչ չգիտեն դա, եւ մենք պետք է այդ ամենը ծրագրավորենք, որը բավականին դժվար է։ Դες որ լավ կլինի, որ եթե ձեզ պետք է, ձեր ծրագրի համար պետք է sharding կամ replication, լավ կլինի ընտրեք այն տիպի database, որը ունի այդ հատկությունները։ Օրինակ MongoDB-ն եւ CassandraDB-ն։ Հիմա այն ժամանակ, երբ մենք դարձ ստեղծում ենք մի համակարգ, որը բաշխված է մի քանի համակարգի վրա, դա կոչվում է distributed system, այսպես բաշխված համակարգ։ Բաշխված համակարգը չնայած լուծում է մի շարք խնդիրներ, նաև ստեղծում է մի շարք խնդիրներ։ Եկեք տեսնենք։ Ուրեմն գոյություն ունի cap theorem-ը, որը ուրեմն ստեղծել է Eric Brewer-ը, որը ասում է, որ ուրեմն լավ կլինի, որ distributed database-ը ունենա 3 կարևոր հատկություն։ Մենք ուզենանք, որ ինքը ունենա partition tolerance։ Partition tolerance, այսինքն եթե ցանցային ինչ-որ խնդիր լինի, կապի խնդիր լինի մեր ուրեմն այդ համակարգների մեջ, մեր համակարգը, մեր համակարգը չպետք է ցխվի դրա պատճառով։ Հա, լավ կլինի ինքը շարունակի աշխատել։ Լավ կլինի, որ այս distributed համակարգը ունենա consistency։ Consistency-ն cap theorem-ում տարբերվում է acid-ի consistency-ից։ Acid-ում consistency-ն նշանակում է, որ մենք database-ի օրենքները պահպանում ենք transaction անելով, չէ՞։ Ստեղ consistency-ն ուրիշ բան է։ Սա նշանակում է, որ եթե դուք ինչ-որ ինֆորմացիա գրում եք database-ում, եվ հետո կարդում եք, դու կարդում եք այն ամենավերջին գրված ինֆորմացիան, ոչ թե հին ինֆորմացիա, կարճ ասած, երբեք չեք կարդա։ Դա կոչվում է consistency, okay? Նաև կա availability, այսինքն լավ կլինի, որ STP database-ը մատուցի ձեր խնդրանքներին, այսինքն եթե ուզում եք ինչ-որ ինֆորմացիա գրեք, ինքը կասի, okay, ու կգրի, ուզում եք կարդա, կասի, okay, հեսա, okay? Լավ կլինի, որ մեր distributed համակարգը ունենա 3 այս հատկությունները, չէ՞։ Լավ կլինի, բայց ցավոք մենք 3-ն էլ չենք կարող ստանանք։ Ամբողջ միտքը cap theorem-ի նա է, որ մենք կարող ենք ընտրենք 2 հատ, ոչ 3։ Այսինքն, եթե մենք ունենք distributed համակարգ ու մենք ունենք partition tolerance, որը բնականաբար ցանկացած distributed համակարգ պետք է ունենա, մենք պետք է ընտրություն կայացնենք, թե մենք ուզում ենք, որ մեր database-ը լինի ավելի consistent, թե ավելի available, այսինքն հասանելի, թե consistency, այսինքն էլի, որ այն ինչ որ մենք գրում ենք, նույն ձևի կարդում ենք։ Մայեկեք մի հատ օրինակով բացատրեմ, ինչ նկատի ունենք այս ամենը։ Ուրեմն կօգտագործեմ Tim Berglund-ի օրինակը, ուրեմն նկարագրելով հետևյալ իրավիճակը։ Պատկերացրեք, դուք նստացեք մի հատ կաֆեում ձեր ընկերոջ հետ եւ գրում եք ինչ որ թատրոնի սցենար, հա, միասին։ Ամեն մեկը տուն եք ձեր թուղթը, երբ որ ինչ որ փոփոխություն եք անում, ասում եք ձեր ընկերոջը ինքը իր մոտ է փոփոխություն անում, երբ որ ինքն է ինչ որ բան հանում կամ փոխում, ինքը ձեզ ասում, դուք եք այդ փոփոխությունը անում, ու սենց իրար հետ նստած ամեն մեկը ձեր թուղթը ունենալով գրում եք այս սցենարը։ Հետո ժամանակն է գալիս, որ կաֆեն փակվում է, եւ դուք գնում եք տուն։
Բայց հեռախոսով զանգում եք իրար եւ շարունակում եք աշխատել։ Աշխատում եք եւ տենց, այսինքն դուք փոփոխություն եք անում, ասում եք ինքն է անում, ինքը փոփոխություն է անում, ասում է ձեզ, դուք եք անում, ամեն ինչ շատ լավ է։ Մեկ էլ հեռախոսը անջատվում է, բատարեյան, ասենք նստում է։ Հիմա մենք ունենք partition, բաժանում իրարից, չէ՞։ Okay, բայց դուք ասում եք, okay, դե այսքան աշխատում եմ, դեռ հավեսի եմ ընկել ու դուք շարունակում եք գրել։ Եվ ենթադրել է, որ ձեր ընկերն էլ այնտեղ նստած տանը ինքն էլ է հավեսի ընկել, կոֆե շատ է խմել երևի, շարունակում է գրել։ Հետո ինչ որ մի բա տնեցիք մոտենում են ձեզ եւ ասում են, hey, նկատել ենք, որ դուք եկա ժամանակ ոնց որ աշխատում եք այս բան սցենարի վրա, խնդրում եմ, կարդացեք մեզ ամենավերջին ոնց որ իրավիճակը, ամենավերջին սցենարը։ Դուք ինչ անեք այդ ժամանակ։ Դուք ունեք ոնց որ ընդրություն կամ կարող եք լինեք available, այսինքն մատուցեք այդ խնդրանքին եւ կարդաք այն ինչ որ դուք ունեք, որը կարող է շատ տարբերվի այն ինֆորմացիայից, թե ինչ որ ձեր ընկերոջ մոտ է, չէ՞։ Այսինքն երբ որ այդ ժամանակ դուք կլինեք inconsistent, ոչ consistent, բայց available, այսինքն հասանելի, բայց ոչ consistent, կամ կարող եք ասել կներեք կապը կորել է, ես այս բանին չեմ կարող մատուցեմ ձեզ, սպասեք միջև հետո։ Հետո ինչ որ մի պահ, երբ որ արդեն գտնում եք ձեր զարյատկայի այդ լարը, կապում եք, հետո ինքը չարջա անում, նոր զանգում եք ձեր ընկերոջը, ինքը հիշացնում է, օ՜, գիտես, ես էս փոփոխություններ եմ արել, դուք էլ եք ասում, օ՜, ես էս փոփոխություններ եմ արել, հասնում եք նորից consistent վիճակին, նոր արդեն պատրաստ եք մատուցել ձեր տնեցիկին, օքեյ։ Այսինքն մենք կամ կարող ենք լինենք consistent, կամ կարող ենք լինենք available այդ ժամանակ, երկուսն էլ չեն կարող լինենք։ Այդ cap theorem-ի միտքը դա է, որ database-ները պետք է ընտրություն կատարեն։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ մենք ընտրում ենք database, մենք պետք է գիտակցենք, թե database-ը որ մոտեցումն է ընտրել, եւ գիտակցելով այն պրոյեկտը, որ մենք անում ենք եւ մեզ ինչ է պետք, մենք ընտրում ենք այն database-ը, որը մեզ պետք է։ Հիմա այն database-ները, որոնք որ ուրեմն ընտրում են, որ ինքը լինի ավելի available, որ ինքը լինի հասանելի, հաճախ օգտագործում են այսպես ասած base transaction, ոչ թե acid, այլ base, որի միտքը հետևյալն է, որ ինքը basically available, այսինքն հիմնականում available է, հիմնականում կմատուցի, եթե գաս soft state, այսինքն այն ինֆորմացիան, որը բաշխված է համակարգիչների վրա, մենք ընդունում ենք, որ ինչ որ մի բա կարող է տարբերվի, կարող է, բայց ինքը ունի eventual consistency, eventual consistency-ն շակում է, որ ինչ որ մի բա այն փոփոխությունը, որը արվել է ստեղ, կգնա կհասնի ստեղ, օքեյ։ Այսինքն ինչ է ստացվում, որ այդ տիպի database-ները, ասում են, գիտես ինչ, օքեյ է, որ ես հին ինֆորմացիան մատուցեմ, այսինքն consistency-ն չունենամ, բայց գոնե կմատուցեմ, կլինեմ available։ Եվ ինչ որ մի պահ ապագայում, բայց այդ ինֆորմացիան կփոխվի ու այդ օքեյ է։ Երբ կարող ենք այս տիպի մոդել օգտագործենք, դե պատկերացրեք, օրինակ Facebook-ը, հա, պատկերացրեք դուք like արեցիք, չէ՞։ Աշխարհը կփլվի, եթե այդ փաստը, որ լայքերի քանակը ոչ թե 34-ն, այլ 35-ն, հենց ամիջապես չհասնի այն մյուս ձեր ընկերներին։ Չէ, չէ, ոչինչ։ Իրանք կարող են թող լինի 35 ձեր մոտ, 34 իրանց մոտ, հետո ինչ որ մի պահապակայում, երբ որ իրանք refresh անեն կամ edge-ը փոխվի կամ բան, այդ 34-ը կդառնա 35։ Eventual consistency, ինչ որ մի բա իրանք էլ կտեսնեն, այն ինչ որ մենք ենք տեսնում, բայց կրիտիկական չի, որ մենք նույն ինֆորմացիան տեսնենք։ Բանկի ժամանակ կրիտիկական է, որ ամբողջ ինֆորմացիան պետք է լինի հստակ եւ ամենավերջին, չէ՞։ Նենց որ օրինակ եթե բանկային համակարգ ենք գրում, մենք օգտագործենք ինչ որ մի database, որը ունի acid, հա, բայց եթե մենք գրում ենք օրինակ Facebook-ի լիքը բաներ, օրինակ չգիտեմ, post գրեցիք, բայց որոշ մարդիկ չտեսան այդ post-ը, միչև ինչ որ մի բա հետո տեսան, որովհետև կոպիան այդ post-ի դեռ չի հասել ուրիշ համակարգիչներին։ Այդ օքեյ է, eventual consistency, այդ տիպի ծրագիրներ օքեյ, ավելի լավ է մենք լինենք available, քան թե consistent։ Հիմա ես կթել եմ այս տիպի գրաֆիկա online, որը բաժանում է database-ների մոտավորապես այսպես, ինքը առաջարկում է, որ հիմնականում relational database-ները հիմնականում նստած են, available են եւ consistent են, բայց partition tolerant չեն։ Հիմնականում, ես հիմնականու խոսքը մի 25 անգամ պետք է ասեմ, որ հեսա կասեմ ինչու։ Հիմնականում memcached, redis, hbase եւ mongodb նստած են ստեղ, այսինքն իրանք ավելի շատ ընտրում են լինել consistent եւ partition tolerance եւ ավելի քիչ available։
Cassandra-ն եւ Couchbase-ը նստած են ստեղ, իրանք ասում են, չէ, մենք կլինեն available եւ partition tolerant, բայց consistency-ն կլինի հետո, eventual consistency. Consistency հստակ մենք չենք ապահովում։ Այսինքն, կոպիտ ասած, երբ որ տնեցիք հարցնում են, ինչա կատարվում սցենարի հետ, Cassandra-ն եւ Couchbase-ը ամիջապես կասեն, հետո կասեն, լավ, վաղը մյուս օրը, հետո կխոսում ենք երրորդից հետ, արդեն կդզենք։ Բայց այս բանին ինչ որ ունեմ տալիս եմ։ Այ Couchbase-ը եւ Cassandra-ն հիմնականում ընդունում են դա։ Ինչի եմ ասում հիմնականում այդքան շատ, որովհետև կան վարիանտներ, թե ինչպես կարելի է այս իրավիճակը մի քիչ փոխել։ Database-ներ կան, որտեղ որ երբ որ մենք գրում ենք, մենք կարող ենք ինչ-որ ինֆորմացիա տանք հավելյալ, որ ասենք database-ին, խնդրում եմ այս ինֆորմացիան պահի որպես consistent, strict consistency։ Օրինակ կարելի է նենց անել, որ Cassandra-ն աշխատի ավելի շատ ստեղ, քան թե ստեղ։ Հա, Cassandra-ին կարող ենք ասենք, խնդրում եմ այս ինֆորմացիան, որ գրում եք, պահի consistent, որը նշանակում է իր availability-ին իջնի։ Նույնպես ստեղ մենք կարող ենք Mongo-ին ասենք, չէ, կամ կարող ենք պահենք strictly consistent, կամ կարող ենք ասենք, գիտես ինչ, consistency-ն այդքան կարևոր չի, eventual consistency թող լինի, Mongo-ն այդ ժամանակ կգա հասնի ստեղ, okay։ Նեթոր նայած database-ները ոնց ենք օգտագործում, database-ներ կան, որոնք որ ինչ-որ ընտրություն են կատարել, բայց հնարավորություն են տալիս օգտագործողին այդ ընտրությունը կարճ ասած փոխել։ Հիմա հասկանալ այս cap theorem-ը, հասկանալ նա ոնց է աշխատում, հասկանալ, որ տարբեր database-ներ կան, որոնք որ ընտրում են այս առավելությունները, բայց ոչ սա, եւ հասկանալով ձեր ծրագիրը, որ դու կառուցում ես, եւ հասկանալով թե դες ինչ է պետք, անհրաժեշտ է ամեն ինչը կպցնել իրար, որպեսզի ընտրել օպտիմալ database-ը ձեր պրոյեկտի համար։ Այդքան բան, հույսով եմ այս ամենը պարզ է, հույսով եմ պարզ է, որ կան բազմաթիվ database-ներ եւ տարբեր database-ներ աշխատում են տարբեր ձևերով, ունեն որոշ առավելություններ եւ որոշ խնդիրներ, եւ նայած ձեզ ինչ է պետք, պետք է այդ ամեն ինչը գիտակցելով ընտրել ամենաօպտիմալ database-ը։ Հույսով եմ սա օգտակար է, հույսով եմ պարզ է, շուտով կհանդիպենք, առաջ։